Stop it, snake poacher. Եվ բացատրելու այն մասին, որ Ռուսաստան դու կարճ ասած մեր դաշնակից չես, կարճ ասած մենք քեզ նման դաշնակից գործընկեր չենք, ինքը ուրիշ բառ մոռացա, բայց ինքը գործընկեր չի, այդպիսի դաշնակից չակերներ մի չենք ուզում, չենք ուզում, դու Լևոն Հայրապետյանին բանտարկելով ուզում ես մեզ ազգային արժանապատվությունը խցանես, չի հաջողվելու քեզ, մենք ընդամենը սրա մասին ենք բարձրաձայնելու, ուրիշ ակնկալիքներ չունեմ ես. Ազատություն Լևոն Հայրապետյանին։ Ազատություն, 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 ազատություն Լևոն Հայրապետյանին, փոխել խափանման միջոցը։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Էդվարդ Նալբանդյանին։ Օրերս Մոսկովյան դատարանը քառամյա ազատազրկմանը դատապարտել Հայաստանում հայտնի բարերար Լևոն Հայրապետյանին։ Հայաստանի ռազմավարական դաշնակից Ռուսաստանի իրավապահ համակարգը դաժանորեն հաշվի չի առել վերջինիս առողջական լրջագույն խնդիրները և մշտական խնամքի կարիք ունեցող տարեց մարդուն անմիջապես բանտարկել է գերբեռնված մի բանտախցում, որտեղ բացակայում են կեցության տարական պայմանները։ Լևոն Հայրապետյանը Հայաստանում, մասնավորապես Լեռնային Ղարաբաղում հայտնի է որպես բազմաթիվ խոշոր բարեգործական տնտեսական նախագծերի հեղինակ և իր հայրենի երկրամասի զարգացմանը նպաստող շատ ծրագրեր դեռ ուներ, սակայն տարօրինակ զուգատիպությամբ Ղարաբաղցի գործարարի հանդեպ դատավճիռը հրապարակվեց հենց Ադրբեջանի կողմից սանձազերծված քառորյա պատերազմից հետո։ Այս հանգամանքը, ինչպես նաև մեծանուն հայի հանդեպ նման դաժան անմարդկային վերաբերմունքը, էապես նպաստում է հայ հասարակության շրջանում Բաքվին մատակարարած ժամանակակից սպառազինությունների պատճառով Մոսկվայի նկատմամբ բացասական դրամադրությունների հավելյալ աճին։ Քրեական գործի օբյեկտիվ հանգամանքները մեզ մանրամասնորեն հայտնի չեն, սակայն մամուլի հրապարակումները հաստատում են, որ դրանք միանշանակ չեն, դատավճիռը անհամաչափորեն խիստ է, իսկ պատիժը սահմանելիս և կիրառելիս հաշվի չեն առնվել Հայրապետյանի տարիքը, առողջությունը և մշտական բժշկության խնամքի կարիքը։
Հայաստանի իշխանություններից եւ մասնավորապես Արտգորս նախարարությունից պահանջում ենք ճշմ գործադրել ՌԴ արդարադատության մարմինների վրա, վերանայել կալանքի պայմանները եւ օբյեկտիվ վերաքննությամբ ազատ արձակել Հայրապետյանին, կամ առողջական խնդիրներից ելնելով փոփոխության ենթարկել սահմանված պատժի ձևաչափը։ Լևոն Հայրապետյանին սատարող քաղաքացիներ։ Ազատություն! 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 Ազատություն Լևոն Հայրապետյանի։ Ազատություն մեր բարեյանի, փոխել դատական վճիռը։ Ազատություն! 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 Ինքը մի անհասկանալի աշխատակցի, որը չներկայացավ, ասել է, որ իրավունք չունի ներկայանալու, նույնիսկ ոչ մեկ դուր չեկավ աշխատակիցներից դեսպանատան, որ բարեհաճեր նամակը վերցներ։ Մի խոսքով մենք փոխանցեցինք նամակը եւ բառացիորեն ես խնդրեցի այդ մարդուն, որ փոխանցի դեսպանատան աշխատակիցներին, ում անձամբ դեսպանի կամ ում որ կհանձնի մեր տված նամակը, որ պատասխանը հնարավորինս շուտ գոնե մամուլով մեզ հայտնեն, հակառակ դեպքում մենք նորից միակցենք կգանք պատասխանի հետևից։ Արհամարան գետը այ ժողովրդի նկատմամբ։ Ժողովուրդ ջան, ներողություն, ներողություն։ Ուրեմն ես չգիտեի, որ նամակները արդեն հանձնվել են։ Նախ ասեմ, որ մեր ակցիաները սա ընդամենը առաջին ակցիան է, մեր ակցիաները շարունակական են լինելու եւ համատարած։ Մենք հասնելու ենք այն բանին, որ մեծանուն բարերարը ազատ է արձակվելու։ Ես վստահ եմ, որ մեր մյուս ակցիաները ավելի բազմամարդ են լինելու։ Այսօր էլ ասեմ, որ աշխատանքային ժամ ենք ընտրել, որպեսզի պետական հիմնարկները դեսպանատունը բաց լինեն եւ բազմաթիվ քաղաքացիներ ցանկանում էին, մեծ ցանկություն ունեին մասնակցել, ուղղակի չեն կարողացել։ Ասեմ, որ մյուս ակցիաները կլինեն ավելի հարմար ժամերի եւ ավելի մեծ մասշտաբի եւ կարծում եմ, որ Լևոն Հայրապետյանը բոլորիցս շնորհակալ է այստեղ մասնակիցներից։ Ես չեմ խոսել, բայց վստահ եմ, որ շնորհակալ է, շնորհակալություն բոլորին, որ այս ժամին եկան այստեղ, ժամանակ հատկացրեցին, կհանդիպենք եւ մյուս մեր քայլերը արդեն մամուլով տեղյակ կպահվեն։ Շատ կարճ ժամանակամիջոցում մենք նորից ակցիաներ ենք անելու։ Հետ քայլեր սա, ասա Սմբատ ջան, բանունը ասա։ Հա, ես ուրեմն բոլորի շնորհակալություն, որպես որպես հարազատ բոլորից շատ շատ շնորհակալ ենք, որ մասնակցեցիք ակցիային։ Ակցիաները կլինեն շարունակական ու կարծում եմ, որ մենք ի վերջո կհասնենք Լևոն Հայրապետյանի խափանման, գոնե խափանման միջոցը փոխելու։ Այսօր ձեզ բոլորին շնորհակալ եմ, նաև լրագրողներից, մասնակիցներից շնորհակալություն։ Ժամանակը կարելի է պարտականությունը, մենք դրա համար Սուրբ Պարտքի համար շնորհակալ ենք ձեզ։ Մերսի։ Մի հատ ռուսերենը բարը, մի հատ ռուսերենը։